kennen wir ja Signe, mein Gera kennen wir ja Signe, so du Gera kennen wir auch. Mein Lehrer Goff kennt mir nur mein Dune, und haben meine Hose und mein Lassmann. Tschüss, das wie war man, ihnen kennen wir gar mehr Goff gegangen, ja, mein Kass, das hat er nur. Und die Mordik, ich gehe dem Tschi, ihnen hat es nicht gehabt, das ist nicht, Մենք ես մեր հողնա պետք է պայքարենք, պետք է չթողենք ուրիշին։ Եթե չի ստացվում, լավ պրոբլեմ չկա, կգնանք։ Հենց ինքնակազմակերպումի բուն արժեքը դարձում դրա մեջ, որ այդ պատասխանատվություն դու վերցրել ես, հասկանում ես, որ դու պետք է պայքարես, ես պետք է պայքարեմ։ Եվ եթե մեկը կողքից ասենք բողոք հանում, ամենահեշտ պատասխանը ավելի լավ գաղափարն ես, դու էլ ինքնակազմակերպի, ավելի արդյունավետ ա լինում, քան ես ստատուս գրելուց կամ բողոքելուց։ Իրանք բանը շատ են լինում, ասում են, ապրեք երեխեք ջան, տն շարունակեք, էքով չի էլի, էլի են ասում։ Էնքով ա, բայց այդ էնքը արդեն սոլիդարություն ա դառնում, այսինքն ես ու դու իրար հետ ենք պայքարում։ Հասարակականություն, համերաշխություն, ինքնակազմակերպ, այդ ամենը իրար հետ ու եթե իրենք հիմա հետևական, լինում են անբախ, իրենք հարկում են։ Ես անկեղծ ասած այն ինչ պատմում որ կարողացան ոչ մի փոքր ոչ մի նման այլ բաներ չկա տենում եմ, անկեղծ շատ եմ սարսափում, բայց չեմ վախենում։ Որտեղ ես գիտեմ ունեմ նպատակ, ես գիտեմ որ իմ ապագան իմ երկրի համար է, ես պայքարում եմ ձեր Ես իրացնցի հետ կապված անձնական օրինակ վերեմ, իմ քորիկն ու աղբերը շատ հեռու են, ասենք քաղաքացիական շարժումից, քաղաքական շարժումից, բայց ես 150 դրամների հետ կապված, ես շատ զարմացա ու շատ ուրախացա, որ այդ Facebook-յան լայքերից ու նորություններ կարդալուց, մի օր տեսա, որ աղբերս ու քուրս իրանց մեքենայով գնացել են ու այդ free car ակցիային են մասնակցում, ուստի ուզում եմ ասեմ, որ օրինակը բարակից շատ ու կարակ դուսների վրա ես առաջ։ Ունեն մեր բարեկներ, այո, խոս կշանակեմ, երբ որ ես ավտոկայանման վիճակները սկսվեցին, քաղաքապետարանի դիմացող անցում են, իրենց ազդանշանը սեղմում են ու վերջ։ Ես վստահ եմ, որ մեր երկրում կամ հենց Երևանում կան շատ վարորդներ, ովքեր մի կերպ են գնել իրենց մեքենան, հազիվ ծայրը ծայրին հասցնելով վճարում են իրենց մեքենայի վարելիքի գումարը ու անցնում են այս կողմով, ուղղակի ազդանշանն են սեղմում ու վերջ։ Այդ վիճակը ինձ ընդհանրապես դուր չի գալիս, ու ես կարծում եմ, որ եթե իրանք նույնպես կանգնեցնեն հենց այստեղ իրենց մեքենան ու կանգնեն, ինչ-որ բան հաստատ։ Ես կներես, էլի դրա մասին, մի քիչ սոլիդարություն ինքնակազմակերպում է, նույնը չէ, մի քիչ նույնացնում ես, որտեղ սոլիդարությունը ավելի շատ է նա, որ դու անմիջական ինքը չես մասնակցում տարբեր պատճառներով, այսօ ինչ որ ձևով այդ քո համերաշխությունը կամ համամիտ լինելը, համաձայն լինելը, միասին լինելը արտահայտում ես, այս քո կողքից աջակցում ես, երբ որ ինքնակազմակերպեցիր, արդեն դու մեջ ես, այդ վարորդը վրանցում սիգնալը բանա տալի, սիգնալը տալիս, ինքը սոլիդարություն է հայտնում, ինքը կամ ժամանակցունի կամ ինչ-որ պատճառով չի կարող ստեղ նստի, եթե գա նստի, ինքը կմասնակցի այդ ասենք ինքնակազմակերպման կամ ինչ-որ այլ ասենք միջոցառմանը, բայց այդ սոլիդարիտետի ձևով այդ էլ է լավ, որովհետև ինքը այդ ոնց որ մի քայլ առաջ, ոչ թե մի քայլ, այլ ահագին քայլեր առաջ է անտարբերությունը, ինքը ամեն դեպքում իսում այն ինչ որ բանում ես, բայց չի հասել այն ուրին, որ ինքը անմիջական մասնակցություն ունեցա, բայց այդ մարդը շատ ավելի հավանական է, որ վաղը անհրաժեշտության դեպքում իր սոլիդարությունը գործողության կվերածվի, քան այն մարդը, որ այսինքն այդ բանն է լավ, այսինքն սոլիդարություն ուղղակի հայտնող մարդը ամեն դեպքում կարևոր է։ Ճիշտ է, մենք շատ ենք ասում Facebook-ում մենա գրելով չի բանման, բայց իրականում ինչ որտեղ այդ մարդիկ, ովքեր թեկուզ արցանց ինչ որ բան են դրսևորում, այդ էլ ա սոլիդարություն, չի նշանակում, հա, իրանց նշանակում ա, որ իրանց երևից իրանք 2% կամ 3% չգիտեմ վիճակագրությունը անհրաժեշտության դեպքում դուրս կգա փողոց, այսինքն անհրաժեշտությունը նկատի ունեմ, չէ, բան իրավիճակում էլի, ծայրահեղ անհրաժեշտ, երբ որ ինքը զգա, որ չէ պիտի բան անի, բայց ամեն դեպքում
Եթե լա կարևոր էլի, մենք մի քիչ հիմա բան ենք անում դրան, արժե զրկում ենք մի քիչ վրաս, մենք ապետ համպայման բան անես, սիգնալ տալով չի կան, լայք անելով չի, էտ էլ ա կարևոր էլի. Այսինքն չեմ ասում նույնն են, բայց կապերը շատ կարևոր են։ Այդ նկատին ես եթե անմիջականորեն մենք գործողությանը չենք մասնակցում, բայց ինչ-որ դեռ մասնակցում սոլիդարություն։ Որտեղ ես իմ մասնակցությունը իրականում մասնակցություն եմ ունենում, ոչ թե սոլիդարություն։ Բայց սոլիդարությունն էլ ա մասնակցում։ Ավաստիջանների Ավելի առաջնային, ավելի հստակ միասնականություն, հիմա բոլոր սոլիդար մարդիկ, ովքեր որ իրենց սոլիդարություն հայտնի, իրենք միասնական են, որ պետք է լինեն պատասխանատու չինովնիկներ, դա կարծում միասնական։ Այսինքն միասնականությունը ամեն դեպքում չի կարելի բացառել ու առավել ևս չի կարելի սոլիդարացնել իսլամացի հասկացությունը։ Հետո ընկալվում է միասնականությունը որպես բան, չէ՞, տոտալիտարիզմ, որտեղ ինչ որ բազմակարծություն չկա, բոլորը միասնական մի կարծիք են դա, այսպես բան չկա, այն եմ ասում, եթե կազմակերպված խումբը, այդ միասնական խումբը, հիմնված մի դեմոկրատական սիստեմ, դա այնտեղ կարաս չէ բազմակարծություն, անպայման չէ ինչ ոչ վախենալու բան պատկերացնել միասնականությամբ տեղում չէ Սկսեց որպես այնտեղ սոլիդարության բաներ, ասենք մեկը ինչ որ տարան որովհետեւ մարդիկ չեն կարող բան անել, իրանց տանում էին անվճար, ինչ որ այնտեղ որոշեցին անել, հետո ինչ որ մարդիկ միացան ու ոչ որ մարդիկ մեկը մյուսի խնդիրը սկսեցին կիսել, սկսեցին հակումել, այսինքն ես ուղղակի որ կարծում եմ որ դրանից մյուս քայլին գնալը շատ ավելի հավանական է, դրա համար կարծում եմ որ կարևոր է դառնում, բայց մի քայլ առաջ է, ոչ համաձայն եմ անմիջական քննիչի ձեռքին ուղղակի պարզապես ասենք սիգնալ տալը, գուցե շատ բան չի ու, բայց այդ ցույց է տալիս, որ այդ մարդը այդ հարցում մտահոգ է ամեն դեպքում, քեզ այդ ինչ-որ բան կիսում է, ինչ-որ հասնում ես, այսինքն այդ դրա վրա եմ ուղղակի այդ է ուզում կարևոր, այդ այնպես չի, որ այդ անկարևոր բան է, կարևոր է, որտեղ այդ մարդը ամեն դեպքում և շատ մեծ տարբերություն կա դրա մեջ, ասենք բողոքի մեջ, որ մեկ ասում է, ու ես չի ստացվի, չենք հաջողելու, դա լրի տարբեր բան է, և մեկը որ ուղղակի սիգնալը տալու երբ որ անցնում է, դա ուրիշ բան է, սիգնալ տալը լավ բան է, բայց արդեն որ սիգնալ տալի, այսինքն չեն կողքից նստելու, ասեն չեք հաջողել, այդեն այդքանը գոնե դիտեն։ Ուղղակի պետք է հասկանա, որ մարդիկ տարբեր են, տարբեր գիտակցություն ունեն, բոլորից չի կարելի պահանջել, մինչև վերջ նվիրում ես գործին, այսինքն կան այդ նվիրման ինչ-որ աստիճաններ, հա, մեկը ամբողջովին, մեկը մասամբ, մեկը շատ փոքր չափով, ու արդեն գնահատելի է, որ կա այդպիսի աստիճաններ, ոչ թե այդ մենակ փորիզի մեջ մեր փակված շարժում։